Ողջույն ձեզ, սիրելի հետևորդներ, մենք այսօր պիտի շարունակենք 9 երանիների շարքը եւ վերջին երանին է, որի մասին մենք այսօր պիտի խոսենք։ Երանի ձեզ, երբ ձեզ նախատեն ու հալածեն եւ ստելով ձեր մասին ամեն տեսակ զրպարտություն անեն իմ պատճառով։ Ցնծացեք եւ ուրախացեք, որովհետեւ մեծ է ձեր վարձը երկնքում։ Հիրավի, այդպես հալածեցին ձեզանից առաջ ապրած մարգարեներին։ Առհասարակ, երբ որ մենք հետևում ենք Քրիստոսի օրինակին եւ պատգամներին եւ նայում, թե Քրիստոս ինչ խոստումներ առհասարակ կամ ինչ օրինակներ տվեց իր առաքյալներին, ինչ սովորեցրեց իր առաքյալներին, բայց ամենակարևոր պայմանը այն էր, որ մեր ուշադրությանը արժանի է։ Քրիստոս երբեք իր աշակերտներին ոչ որևէ հարցում չխաբեց, մինչև վերջ Քրիստոս իր աշակերտների եւ իր հետևորդների հետ եղավ անկեղծ։ Նա միշտ հստակորեն ներկայացնում էր, թե ինչ էր սպասվում այն մարդկանց, ովքեր որ ցանկանում են եւ համաձայնել են հետևելու իրեն։ Չէ՞ որ մարդկային կյանքում կարող է նաև հակառակը լինել։ Օրինակ, ասենք, եթե որևէ մարդ ուզում է հետևորդներ շահել, այդ մարդը սովորաբար խոստանում է, որ լավ կյանքով կապրեք, կամ ապահով կլինեք, կամ առողջ ու երջանիկ կլինեք։ Իհարկե շատ հաճախ այդ խոստումները արվում են մարդկանց գրավելու եւ իրենց հետևորդը դարձնելու եւ իրենց թակարդը գցելու համար։ Քրիստոս դրա կարիքը չուներ եւ բնական է Քրիստոս մինչեւ վերջ անկեղծ եղավ իր հետևորդների հետ։ Սա կարևոր հանգամանք է, որ կուզեմ մեր ուշադրության կենտրոնում լինի միշտ։ Քրիստոս ոչ մեկին դյուրին կյանք չխոստացավ, այլ խոստացավ, որ այն մարդիկ, ովքեր որ կհետևեն իրեն, կունենան յուրահատուկ կյանք, որովհետև իրականում քրիստոնյա լինելը նշանակում է լինել խորքի մեջ, նշանակում է լինել յուրահատուկ մարդ։ Այսօր շատ հաճախ դժվար է գուցե մեզ համար պատկերացնել, թե առաջին դարի քրիստոնյաները ինչ հալածանքներ եւ ինչ դժվարություններ հանձնարան։ Մենք այս պատմություններին ականջալուր ենք լինում կամ հետևում ենք եկեղեցական ավանդույթի մեջ արձանագրված սրբերի վարքին հետևելով, պատմության մեջ արձանագրված փաստերին անդրադառնալով, թե վաղ քրիստոնեական շրջանում առաջին դարում ինչքան դաժանորեն էին վարվում մարդիկ իշխանությունները, մարդիկ առհասարակ քրիստոնյաների նկատմամբ եւ բնականաբար դյուրին չէր լինել քրիստոնյա մանավանդ առաջին դարում, երբ որ ապրում էին մարդիկ հեթանոս հռոմեական կայսրության իշխանության ներքո։ Թեև անկեղծորեն այսօր այդ նույն հալածանքները չկան, բայց այսօր էլ այդքան էլ դյուրին չէ կամ այդքան հեշտ չէ քրիստոնեական արժեքներով ապրել, ինչը եւ կարծում եմ յուրաքանչյուրս տեսնում ենք մեր կյանքին հետևելով եւ տեսնելով, թե ինչ է տեղի ունենում մեր շուրջը։ Բայց առաջին դարում առհասարակ ընդունել քրիստոնեություն, դառնալ քրիստոնյա նշանակում էր տարբեր զրկանքներ կրել։ Օրինակ, ասենք, կորցնել աշխատանքը, ինչպես եթե մարդը օրինակի համար որմնադիր է եւ այս մարդուն հրավիրում են կամ աշխատանք են առաջարկում հեթանոսական որևէ տաճար կամ կուրք կառուցելու։ Բնականաբար քրիստոնյաները հրաժարվում էին մասնակից լինելու հեթանոսական որևէ կռապաշտական դրսևորման երևույթին եւ բնականաբար կանգնում էին դժվարին կացության առաջ։ Շատ տոներ ու ավանդույթներ հեթանոսական միջավայրում անընդհատ մարդիկ բնականաբար քրիստոնյաները մեկուսացված առօրյա կենցաղային հասարակական կյանքում մեկուսացված չէին եւ ապրում էին հեթանոս միջավայրում եւ ավանդույթները, տոները անընդհատ առնչվում էին այս հեթանոսական իրողությունների հետ եւ ստիպված էին լինելու ընտրություն կատարելու։
Ընտանեկան կյանքում նույնպես առաջանում էին տարբեր դժվարություններ, եթե օրինակ ասենք ամուսներից մեկը դարձի էր գալիս եւ լինում էր քրիստոնյա, մյուսը ոչ, այստեղ արդեն կրկին խնդիր է առաջանում պառակտման կամ բաժանման եւ մարդը կրկին ընտրության առաջ է կանգնում հետևել Քրիստոսին, հավատարիմ մնալ Քրիստոսին, թե պարզապես կյանքը փրկել։ Բայց մյուս կողմից կարևոր է հասկանալ, թե ինչու էին հռոմեացիները այդքան դաժանորեն հալածում քրիստոնյաներին։ Երկու հիմնական պատճառ կար։ Առաջինը, որ քրիստոնյաների մասին տարբեր զրպարտություններ էին տարածված հասարակության մեջ առաջին դարում։ Քրիստոնյաների մեղադրում էին մարդակերության մեջ, ինչպես ասենք, մատնացույց էին անում այն փաստը, որ Քրիստոս ասեց, վերցրեց հացը, օրհնեց, ասեց, սա է իմ մարմինը, օրհնեց գինն, ասեց, սա է իմ արյունը, եւ այդ խորհուրդը թողեց իբրև շարունակություն Քրիստոսի եկեղեցու հարատևության, այսինքն հաղորդության խորհուրդը, որը հաստատեց մարդիկ թյուրիմացաբար կամ դիտավորյալ ասում էին, ահա տեսեք մարդակերությամբ են զբաղվում քրիստոնյաները, ոմանք չարամտորեն քրիստոնյաներին ասում էին, որ հատկապես նկատի ունենալով ագապեն, սիրո ճաշը, որի շուրջ համախմբվում էին քրիստոնյաները, ասում էին, որ անառակ կյանքով են ապրում, իրենց այդ փակ հավաքներում իրենք անառակությամբ են զբաղվում, նույնիսկ ավելի այսպես առաջ գնալով ասում էին, թե իբր թե երեխաներ էին զոհաբերում քրիստոնյաները, այսինքն նման անհեթեթ բազմաթիվ մեղադրանքներ, որ հեթանոսական միջավայրում եւ զրպարտություններ, որ հնչում էին քրիստոնյաների հասցեին։ Սա արդեն բավական էր, որ հեթանոս հասարակությունը բացասաբար վերաբերվել եւ իշխանություններն էլ արդեն առիթից օգտվում էին ավելի խիստ պատիժներ կիրառելու քրիստոնեական համայնքների նկատմամբ։ Մյուս պատճառը, որ հռոմեական կայսրությունը այդքան դաժանորեն էր վարվում քրիստոնյայի նկատմամբ, քաղաքական էր։ Հռոմեական կայսրության համար շատ կարևոր էր մի օրինակությունը, թե հոգևոր կյանքում, թե մշակութային եւ թե առհասարակ հասարակական կյանքում, որովհետեւ այդ մի օրինակության մեջ էր ամբողջ պայմանը, որ կայսրությունը ամուր կմնա, այդ մի օրինակությունն էր գրավականը կայսրության ամրության, բայց ինչ էր տեղի ունենում, քրիստոնյաները հրաժարվում էին հեթանոսական ծեսերից, ավանդույթներից, մանավանդ որ հռոմեական կայսրության մեջ հատուկ պաշտամունք էր կայսր պաշտամունքը, ինչից եւ հրաժարվում էին քրիստոնյաները, ինչը բնականաբար դուր չէր գալիս հռոմեական կայսրությանը եւ իշխանավորներին եւ արդյունքում քրիստոնյաները հալածվում էին, զրպարտությունների էին արժանանում, ենթարկվում, բայց Քրիստոս ամեն դեպքում նաև այս օրինակը նկատի ունենալով մարդկանց իր հետևորդներին ասում է, որ երանի ձեզ, եթե դուք անցնեք այս փորձությունների միջով եւ ուրախացեք, որովհետեւ մեծ է լինելու ձեր վարձքը երկնքում։ Իհարկե անհեթեթ կլինի մտածել, որ Քրիստոս ցանկանում էր, որպիսի մարդիկ այսպիսի դաժան կտանքների եւ չարչարանքների ենթարկվեին, պարզապես Քրիստոս արձանագրում էր փաստը, որ այս հասարակության մեջ պիտի լինի ձեր նկատմամբ այսպիսի վերաբերմունք, բայց ընտրությունը յուրաքանչյուրինդ է։ Եվ քրիստոնեական կոնտեքստով, եթե մենք նայելու լինենք, հալածանքների մեջ քրիստոնյան ցույց էր տալիս առաջին հերթին իր հավատարմությունը Քրիստոսին։ Գիտեք, հասկանալի է, որ եւ լավ է, որ այսօր չկան հալածանքներ, այդպիսի հալածանքներ, ինչպես ասենք հռոմեական կայսրությունն էր ենթարկում քրիստոնյաներին, բայց շատ, եթե նույնիսկ այսօր չկան այդպիսի հալածանքներ եւ փառք Աստծո, որ չկան այդպիսի հալածանքներ, բայց կարեւոր է, որ յուրաքանչյուրս իբրև քրիստոնյա մենք մեր առաջ դնենք այդ հարցը։ Լավ, այն մարդիկ առաջին դարում իրենց կյանքը զոհաբերեցին, անկախ այդ հալածանքների սաստկությունից ու դաժանությունից, իրենք միևնույն է ընտրեցին մահը եւ հանուն Քրիստոսի անմահացան, իսկ մենք այսօր ինչ ենք պատրաստ զոհաբերելու հանուն Քրիստոսի։ Սա շատ կարևոր հարց է, որ յուրաքանչյուրս իբրև քրիստոնյա պետք է տանք ինքներս մեզ։ Մյուս կարևոր հանգամանքը հալածանքների այդ փորձությունների մեջ զրկանքներ կրելը ինքնանպատակ չէ,
որովհետև այդ հալածանքների մեջ ճիշտ ընտրություն կատարելը, ճշմարտություն ու արդարությունը ընտրելը նշանակում է պայքարել հանուն ճշմարտության ու արդարության։ Այսինքն այսօր շատ հաճախ մարդիկ կարող են սխալ պատկերացում ունենալ եւ դիտավորյալ իրենց անձը դնեն ինչ-որ արհեստական կամ արհեստածին դժվարությունների ու փորձությունների մեջ, ասելով, որ մենք հանուն Քրիստոսի հալածվում ենք։ Սա ամենասխալ եւ հակաքրիստոնեական դրսեւորումն է։ Քրիստոս երբեք մեզ չի ասել. ստիպողաբար ինքներդ ձեզ տարեք դրեք որևէ փորձության մեջ, բայց եթե կլինեն փորձություններ, քաջաբար պայքարեք հանուն արդարության եւ հանուն ճշմարտության։ Հալածանքների մեջ զրկանքներ կրել նշանակում է նաև մասնակից լինել քո կյանքի ամենակարևոր իրողությանը։ Հանուն հավատքի զրկանքներ կրելը յուրաքանչյուր մարդու կյանքի ամենավճռորոշ եւ ամենակարևոր պահն է, երբ որ մարդը կանգնած է ճիշտ ընտրություն կատարելու առաջ, աշխարհի ու հավիտենականության, աշխարհի եւ հոգեվորի բախումը առհասարակ մեր կյանքում հավիտենականության այն դրաման է, որտեղ որ յուրաքանչյուր մարդ կոչված է ճիշտ ընտրություն կատարելու։ Քրիստոսի համար կարևորը երբևէ պատիժ կրելը չէր, այլ Քրիստոսի համար հաղթանակն էր։ Այն փորձությունները չէին Քրիստոսի օրինակին, եթե մենք նայենք, կտեսնենք, որ իր կյանքի նպատակը անպայման փորձությունները չէր, եւ դրանից ինքը իրեն ավելի լավ չէր զգում, որովհետեւ Քրիստոս գիտեր, որ ինքը այդ փորձությունները հաղթահարելով պիտի հասնի այն փառքին եւ մարդկության փրկության ծրագրի ամբողջացմանը, ինչի համար որ ինքը եկել էր աշխարհ։ Սա էր Քրիստոսի մխիթարությունը, ոչ թե փորձությունները, որը որ ինքը հանձն առավ, այլ հաղթանակը, որը ինքը պարգևեց նաև մեզ յուրաքանչյուրիս։ Նաև հալածանքներ կրել եւ հալածանքների մեջ տոկուն ու հաստատուն լինել նշանակում է մեզնից մեր ետևից եկողի ճանապարհը ավելի հեշտացնել։ Օրինակ ասենք, մենք այսօր շատ ավելի փորձությունների ու դժվարությունների մեջ ավելի տոկուն ենք, ավելի ամուր ենք, ավելի հաստատուն ենք, մեր սրբերի օրինակը եւ նրանց վարքը մեր աչքի առաջ ունենալով։ Առաջի դարի քրիստոնյաները եւ հետո բոլոր ժամանակներում մեր բոլոր սրբերը, ովքեր որ նահատակվեցին հանուն հավատքի, հանուն Քրիստոսի, իրենց օրինակը այսօր մեզ օգնում է ավելի հեշտությամբ հաղթահարել այն փորձությունները, որոնցով որ մենք ենք անցնում այսօր։ Հետևաբար քրիստոնեության մեջ դրված չի այս հարցը, որ պետք է անպայման փորձություններ լինեն, բայց եթե կլինեն այդ փորձությունները, մենք պիտի կարողանանք հաղթահարել եւ փորձությունների մեջ չընկրկել։ Այս իմաստով, եթե մենք հարցնում ենք, թե ինչի է պետք մեզ այս փորձություններն ու հալածանքները, որ մենք հանդիպում ենք մեր կյանքի ընթացքում, պարզ է եւ բնական է, որ փորձություններն ու հալածանքները լավ բան չեն, սակայն պիտի ընդունենք մի պարզ կարևոր ճշմարտություն։ Եթե մենք քրիստոնյա ենք, ուրեմն մենք հետևում ենք կամ պետք է հետևենք արդարությանը, ազնվությանը, անկեղծությանը, իսկ հասարակության մեջ միշտ չէ, որ այս ամենը ըստ արժանվույն գնահատվում է։ Գուցե եւ քրիստոնյան իր կյանքի ընթացքին երբևէ չքարոզի կամ հասարակության մեջ չխոսի իր արժեքների կամ իր սկզբունքների մասին, բայց արդեն ինքը իր կեցվածքով, երբ որ մեղավոր միջավայրում է ապրում, բայց երբ որ ինքը հետևում է ճշմարտությանը, արդարությանը եւ բոլոր այն պատվիրաններին, որը որ մեզ սովորեցրեց Քրիստոս, արդեն ինքը իր կեցվածքով դառնում է դատապարտություն այդ միջավայրի մեջ, որովհետեւ մյուս մարդիկ կողքից որ տեսնում են եւ հետևում են քո օրինակին, իրենք քո օրինակի մեջ իրենց մեղավոր ընթացքն են տեսնում եւ սկսում են քեզ հալածել։ Եվ միշտ այդպես է, եկեղեցին հասարակության խիղճն է, իսկ այսօր աշխարհը միշտ չէ, որ այդ խղճի ձայնին հետևում է եւ ընդհակառակը աշխարհը ամեն կերպ փորձում է այդ խղճի ձայնը ավելի ու ավելի լռեցնել, իսկ հասարակությունը չի ընդունում յուրահատուկ մարդկանց։ Ես ինչպես ընդգծեցի իմ խոսքի սկզբում, քրիստոնյան յուրահատուկ մարդն է, իսկ հասարակության մեջ յուրահատուկ մարդիկ միշտ էլ հալածվում են։ Քրիստոսի նպատակը ոչ թե որ մեզ անպայման հալածանքների առաջնորդելն է,
Որովհետև Քրիստոսին պետք չեն մարդիկ, ովքեր որ պատրաստ են մեռնելու։ Քրիստոսին պետք են մարդիկ, ովքեր որ պատրաստ են ապրելու հանուն իրեն։ Այստեղ մեռնելը կյանքը տալը, այդ մեր ճիշտ ընտրության արդյունքում կարող է լինել եւ կարող է չլինել։ Բայց մեր խնդիրը այսօր մեռնելը չէ երբևէ։ Եվ առաջի դարում, եւ բոլոր ժամանակներում Քրիստոս չի ասել, որ եկեք իմ հետևից, որպեսզի դուք մեռնեք։ Ընդհակառակը Քրիստոս մեզ ասեց, եկեք իմ հետևից, որպեսզի հավիտենական կյանք ունենաք եւ հաղթահարեք մահը։ Հետևաբար Քրիստոսին պետք են մարդիկ, ովքեր որ կապրեն իր արժեքներով, իր օրինակով, իր պատգամներով։ Եվ եթե այդ ընթացքում մենք կկանգնենք ընտրության առաջ կյանքը թե մահը, այստեղ արդեն յուրաքանչյուրս ըստ մեր խղճի եւ մեր սկզբունքների կարող ենք կայացնել մեր կյանքի ամենակարևոր որոշումը։ Հետևաբար փորձությունների ու դժվարությունների մեջ է գուցե որ մենք հաճախ մեր կյանքի ամենակարևոր որոշումներն ենք կայացնում։ Եթե իհարկե ցանկանում ենք, որ մենք հաղթահարենք փորձություններն ու դժվարությունները։ Ինչպես ասենք, մեր կյանքում սովորաբար ավելի մենք կարևորում ենք երկրորդական իրողությունները։ Մեզ պետք է որ մենք ապրենք, վայելենք կյանքը, բայց այն կյանքը, որը որ մենք վայելում ենք, այդ կյանքի հիմքում ինչ արժեքներ են, շատ հաճախ մեզ համար կարևոր չէ։ Կարևորը որ մենք հանգիստ լինենք, խաղաղ լինենք, մեր ստամոքսը լիքը լինի, հագուստը ունենանք, գլխներիս տանիք ունենանք, բարեկեցիկ ապրենք։ Այսօրվա աշխարհը այդպիսին է եւ այս գայթակղիչ առաջարկն է անում մեզ բթացնելով մեր հոգեվոր արթնությունը։ Նորից եմ ուզում ընդգծել, թող սխալ պատկերացում չլինի, որ քրիստոնյան պետք է լինի սոված, աղքատ, հալածված, տանջված եւ այլն, բայց սա չի մեր կյանքի իմաստը եւ արժեքը։ Առհասարակ կյանքի իմաստը եւ արժեքը մարդ լինելն է։ Այսօր ամբողջ աշխարհը մեզ սովորեցնում է, թե ինչպես մենք լավ մարդ լինենք։ Քրիստոնեությունը չի ասում ինչպես լինես լավ մարդ։ Քրիստոնեությունը մեզ ասում է եղիր կատարյալ մարդ։ Բայց առաջին հերթին եւ ամենակարևորը մենք դեռ մարդ պիտի լինենք։ Հետո որոշենք մենք լավ մարդ ենք, թե կատարյալ կամ վատ մարդ ենք։ Ի վերջո լավ ու վատ մարդ լինելը ով է որոշում։ Աստված երբեք նման չափանիշ չտվեց մեզ, որ այս կերպ որոշեք, այս մարդը լավն է, իսկ այս մարդը վատն է։ Քրիստոսի համար բոլորը լավն էին։ Լավ ու վատ մարդ չկա իրականում Աստծո համար։ Այդ մենք է որ մարդկանց ենք բաժանում լավի ու վատի, ինչ է որ այս մարդը ինձ հետ համամիտ չի կամ այս մարդը իմ կերպ չի մտածում, ուրիշ կերպ է մտածում եւ այլն եւ այլն եւ այլն։ Քրիստոս մեզ սովորեցնում է լինել կատարյալ։ Ինչպես օրինակ շատ պարզ մի օրինակ մեր աչքի առաջ, որ գուցե բոլորս անցել ենք այդ օրինակով։ Երբ որ մենք երեխա էինք եւ մեր ինչ որ մի տեղը ցավում էր, մենք չէինք գնում մեր ծնողին ասում, փորձում ենք դիմանալ, որովհետեւ գիտեինք, որ եթե ես ծնողից գնամ ասեմ, որ այսինչ տեղը ցավում է, ինձ կտանի բժշկի, իսկ ես վախենում եմ բժշկից եւ չեմ ցանկանում բժշկի գնալ։ Սակայն երբ որ այդ ցավը դառնում է անտանելի, արդեն ստիպված մենք մեր ծնողին ասում էինք եւ ով մեզ տանում էր բժշկի։ Մենք պարզապես այս նույն կերպով ապրում ենք մեր կյանքը։ Ուզում ենք ցավը բթացնել, բայց ոչ թե խնդիրը լուծել։ Մենք ուզում ենք խղճի խայտ չզգալ, բայց մեղավոր կյանքով ապրել։ Մենք ուզում ենք մեր կյանքում փորձություններ ու հալածանքներ չլինեն, բայց մենք պատրաստ չենք ճիշտ եւ կարեւոր որոշումներ կայացնելու մեր կյանքի ընթացքում։ Եվ այստեղ է որ մեր առաջ դրվում է շատ կարեւոր մի հարց։ Քրիստոս մեզ ասեց շատ հստակ. դուք նախ երկնքի արքայությունը փնտրեք, մնացածը ձեզ կտրվի ավելիով։ Մենք այսօր Աստծուց ամեն ինչ ուզում ենք՝ երջանկություն, հարստություն, պաշտոն, ամեն բան, ապահովություն եւ այլն։ Եվ այդ մեր խնդրանքների մեջ կան խնդրանքներ, որոնք վատ չեն, սխալ չեն կամ մեղք չեն, ինչպես ասենք մարդը, երբ որ խնդրում է թե Տեր Աստված ինձ տուր առողջություն։ Այստեղ որևէ սխալ կամ մեղավոր բան չկա, բայց մենք մոռանում ենք մի բան, որ մենք միշտ երկրորդականն ենք ուզում ասել, այդ երեխայի պես ենք, մենք ուզում ենք պարզապես այդ ցավը անցնի, բայց ոչ թե բուն պատճառը։ Մենք ամեն անգամ կարևորում ենք այդ երկրորդականը, այն ինչ որ մեզ կտրվի անկախ մեր խնդրելուց։ Եվ Քրիստոս դրա համար է մեզ ասում, որ
Նախ երկնքի արքայությունը փնտրեք, մնացածը ձեզ կտրվի, այդ մնացածը երկնքի արքայություն տանող ճմեր ձգտումին ու պայքարին կլինեն հետևանքները։ Դա բնական է, որ կլինի։ Այսօր որ ծնողն է, որ տեսնում է իր երեխան սոված է, չի կերակրում, մինչև որ երեխան չխնդրի։ Կամ եթե երեխան մրսում է, չի հագցնում երեխային, մինչև որ երեխան չխնդրի։ Պարտադիր չի, որ երեխան անպայման գնացի ծնողին ես սոված եմ կամ հաշ չունեմ կամ հագուշ չունեմ, որ նոր ծնողը որոշի երեխայի խնդրանքը կատարի թե ոչ։ Ծնող հենց նրա համար է, որ հոգ է տանում իր երեխային, անկախ նրանից իր երեխան խնդրում է թե ոչ։ Եվ շատ հաճախ նույնիսկ ծնողը շատ ավելի լավ գիտի իր երեխային ինչ է պետք։ Առավել եւս Աստված։ Պարզապես Աստված ուզում է մեզ մի պարզ ճշմարտություն սովորեցնել։ Ամենակարևոր խնդրանքը, ամենակարևոր պայմանը ձեզ համար թող լինի երկնքի արքայությունը։ Մնացածը երկրորդական են։ Մնացածը շատ ավելի հեշտ է, որին որ մենք կարող ենք արժանանալ։ Որովհետև երկնքի արքայության մեր ճանապարհին շատ կարևոր է մեր կամքը, շատ կարևոր է մեր որոշումը, մեր այդ կյանքի կարևոր որոշումը, որ մենք պիտի կայացնենք։ Աստված հակառակ մեր կամքի եւ հակառակ մեր ցանկության մեզ չի կարող փրկության առաջնորդել, որտեղ Աստված մեզ տվել է ազատություն ընտրելու բարին կամ չարը։ Մենք շատ հաճախ արդարանում ենք ասելով, որ դե մենք չենք ուզում սուրբ լինել։ Մենք ուզում ենք պարզապես ապրել սովորական բարեկեցիկ կամ ապահով կյանքով։ Գիտեք, այդ մենք չենք որոշում սուրբ լինել թե ոչ։ Եվ մեր կյանքի նպատակը սուրբ լինելը չէ, մեր կյանքի նպատակը Քրիստոսին հետևելն է։ Մեր կյանքի նպատակը Քրիստոսին պատկանելն է։ Իսկ եթե մենք պատկանում ենք Քրիստոսին, մենք կոչված ենք քայլելու սրբության ճանապարհով։ Իսկ թե սուրբ ենք թե ոչ, այդ մենք չենք որոշում։ Այնպես որ այն մարդիկ, ովքեր որ ասում են, դե լավ, ոչինչ, ես մի օր մեղ կգործեմ, մի օր կհետևեմ Քրիստոսի օրինակին, կպահեմ ավետարանի պատվիրանները, մի օր չեմ անի դա, այսպես չի որոշվում մենք սուրբ ենք թե ոչ։ Այսպես արդարանալ երբեք չի կարելի։ Կյանքի բնական զարգացումը ենթադրում է ընթացք, որին որ մենք ուզենք թե չուզենք ենթարկվում ենք։ Մանկություն ենք ապրում, հետո դառնում ենք պատանի, երիտասարդ, հետո չափահաս եւ այլն։ Այսինքն մենք ուզենք թե չուզենք, մենք չենք կարող ամբողջ կյանք երեխա մնալ, մենք չենք կարող ամբողջ կյանք երիտասարդ մնալ։ Եվ կյանքի տարբեր հանգրվաններում գուցե կլինեն մարդիկ, ում եթե հարցնենք դու կուզես քո ամբողջ կյանքը երեխա մնալ, կարող է եւ ասի, լինեն մարդիկ, որ ասեն այո, կուզենք։ Սակայն ամեն դեպքում Աստված իր ծրագիրն ունի յուրաքանչյուրիս համար։ Աստված յուրաքանչյուրիս անընդհատ մղում է դեպի երկնքի արքայություն։ Անընդհատ մեզ առաջնորդում է, երբեմն եթե մենք չենք էլ ուզում, Աստված կարծեք թե մեզ հրում է, որ քայլիր դեպի երկնքի արքայություն։ Եվ այս ճանապարհին, երբ որ մեզ թվում է թե ամեն ինչ լավ է, ամեն ինչ հանգիստ է արդեն իմ կյանքում, մեկ էլ հանկարծ ինչ-որ մի փորձություն, ինչ-որ մի դժվարություն եւ մարդը սկսում է բողոքել, թե չէ որ արդեն իմ կյանքում ամեն ինչ կամնակարգվել էր, ամեն ինչ իր տեղն էր ընկել, ես պարզապես պիտի վայելեի այդ անդորը եւ հանկարծ այսպիսի փորձություն ու մարդիկ շատ հաճախ ընկնում են հուսահատության գիրկը եւ տրտնջում ու բողոքում կյանքից։ Իրականում այդ փորձությունները ոչ թե նրա համար են, որ մենք բողոքենք կամ մեր ընթացքը կասեցվի, այլ անընդհատ Աստված այս կերպ մեզ առաջ է հրում դեպի երկնքի արքայություն։ Չես կարող ամբողջ կյանքդ երեխա մնալ։ Հա, լավ է, երբ որ դու երեխա ես, ամեն ինչ քո մասին հոգ են տանում, ամեն ինչ քեզ համար անում են ծնողներդ, դու ոչ մի պատասխանատվություն չես վերցնում, շատ լավ է այդպես կարծեք թե։ Բայց մենք ամբողջ կյանքը չենք կարող այսպես ապրել։ Կամ երբ որ դու պատանի ես, պատասխանատվությունը շատ ավելի քիչ է, որոշակի պատասխանատվություն ավելանում է, բայց ելի դու որոշակի հոգացության ներքո ես գտնվում, ունես այդ չափով, հա, իբրև պատանի քո պատասխանատվության սահմանները, եւ սկսում ես պարզապես փնտրում ես հնարավորություններ անհոգ ապրելու։ Մեկ էլ հանկարծ փորձություններ, նորից դժվարություններ մեր կյանքում։ Անընդհատ փորձությունները հաղթարելու ճանապարհին մենք ավելի ու ավելի մեծանում ենք, ավելի ճիշտ հասունանում ենք եւ քայլում ենք դեպի երկնքի արքայություն։ Աստված մեզ առաջնորդում է այս ճանապարհով եւ բնականաբար
սխալ է այն պատկերացումը, որ շատ հաճախ մարդիկ մտածում են, թե իմ կյանքում արդեն ինչ ամեն ինչ կարգին էր, ամեն ինչ կամնակարգվել էր, ամեն ինչ հանգիստ էր, խաղաղ էր եւ հանկարծ այսպիսի մի փորձություն ինչ որ մի բան մեզ խանգարում է ու մարդիկ սկսում են բողոքել, թե ինչ վատ բան է կյանքը, ինչքան դաժան է կյանքը եւ այլն եւ այլն։ Իրականում սխալ է այն պատկերացումը, որ երբ մենք սկսում ենք խաղաղ ապրել, վայելել կյանքը, հանկարծ փորձություններ։ Ոչ, այդպիսի բան չկա։ Փորձություններ մեր կյանքում միշտ էլ լինում են եւ դա ոչ թե մեր ընթացքը կասեցնելու համար է, մեր այդ կյանքի խաղաղությունն ու հանդարտությունը խաթարելու համար է, այլ առաջ գնալու ու պայքարելու։ Հոգեվոր կյանքում կարևորը վայելելը չէ, հոգեվոր կյանքում կարևորը գոյություն ունենալն է, լինելն է, լինել այնպիսին, ինչպիսին քեզ Աստված ստեղծել է։ Եվ որ այս ճանապարհին դու լճանում ես, այս ճանապարհին ինչ որ մի բան քո կյանքում խախտվում է, Աստված քեզ նորից հրում է դեպի կատարելություն, նորից քեզ հիշեցնում է երկնքի արքայության ճանապարհը, ցույց տալով երկնքի արքայության ճանապարհը, որովհետև մենք միշտ բողոքում ենք, թե Աստված մեզ չի տալիս այն, ինչ որ մենք խնդրում ենք։ Իրականում իրականությունը այն է, որ Աստված մեզ տալիս է ավելին, քան թե մենք խնդրում ենք։ Մենք ինչ ենք խնդրում Աստծուց։ Մենք խնդրում ենք առողջություն, հարստություն, պաշտոն, չգիտեմ, կենցաղային եւ նույնիսկ ոչ կենցաղային, բայց Աստված այդ ամենից ավելի մեզ տալիս է երկնքի արքայություն։ Փոխարենը Աստված մեզանից ինչ է պահանջում։ Աստված մեր առաջ շատ բարձ հարց է դնում։ Ես քեզ տալիս եմ հավիտենականությունը, իսկ դու ինչ ես պատրաստ տալու Աստծուն, ինչ ես պատրաստ զոհաբերելու։ Մեր կյանքում, ինչպես որ այս Երանիի մեջ է հնչում, կլինեն տարբեր փորձություններ ու հալածանքներ, եւ ոչ թե պետք է, ինչպես որ Քրիստոս մեզ սովորեցնում է, այդ հալածանքների ու փորձությունների մեջ ընկրկել, բողոքել, հուսահատվել, այլ ուրախանալ, ինչպես ասում է Քրիստոս։ Իհարկե, սա այն ուրախությունը չի, ինչպես որ մենք ուրախանում ենք մեր երջանիկ պահերին կյանքի, դրա մասին չի խոսքը, այլ մխիթարվել այդ փորձությունները հաղթահարելով, սա է այդ ուրախությունը, այս հոգևոր ուրախությունը, երբ որ մենք կարողանում ենք մեր մեջ ուժ գտնել, պայքարել ու գնալ դեպի երկնքի արքայություն, որովհետև Քրիստոս մեզանից ընդամենը այս ամենի փոխարեն պահանջում է, որ մենք մեր կյանքը ընծայենք իրեն, մենք ինչ ենք պատրաստ զոհաբերելու։ Առաջի դարի քրիստոնյաները իրենց կյանքը զոհաբերեցին բարի ուղիղ իմաստով։ Այսօր էլ մենք կոչված ենք մեր կյանքը զոհաբերելու հանուն Քրիստոսի։ Պարզապես շատ կարևոր է հասկանալ, թե այդ կյանքը զոհաբերել ինչ նկատի ունենք։ Եթե այսօր մեզ չեն պարտադրում ուրանալ Քրիստոսին, այլապես մեզ կսպանեն։ Մեզ այսօր պարտադրված է ապրել հանուն Քրիստոսի։ Եվ այստեղ է, որ մենք մեր կյանքը պիտի զոհաբերենք։ Մեր մեղքերը, մեր սխալները, մեր ցանկությունը կյանքը այսպես ճակերտավոր վայելելու, աշխարհիկ կյանքով ու վայելքներով մեր կյանքը ճոխացնելու։ Սա է, որ Աստված ուզում է, որ մենք զոհաբերենք։ Կարծում եմ, որ ի պատասխան այն ամենի, ինչ Աստված պատրաստ է, ինչ Աստված մեզ տալիս է, նկատի ունեմ երկնքի արքայությունը, նկատի ունեմ իր կյանքը, ի պատասխան այս զոհաբերության, ինչին գնաց Քրիստոս, մեր զոհաբերությունը կարծում եմ, որ արժե, որ մենք էլ մեր կյանքը զոհաբերենք հանուն Քրիստոսի, ապրելով Քրիստոսի պատվիրաններով ու պատգամներով։ Այստեղ է, որ յուրաքանչյուրս պիտի կարողանանք, կանգնելով այս կարևոր ընտրության առաջ, կարողանանք հասկանալ, թե ինչ արժի այն, ինչը որ մենք զոհաբերում ենք հանուն Քրիստոսի։ Շաբաթը 1 կամ 2 օր գալիս ենք եկեղեցի, մի մոմ ենք վառում կամ ասենք մի քանի րոպե եկեղեցում աղոթք ենք կատարում, մտածեցինք, թե Աստծուն լավություն ենք անում։ Աստծուն դա պետք չէ, Աստծուն պետք ենք մենք։ Եվ սա ամենակարևոր պատգամն է, որ այս Երանի մեջ մենք պիտի յուրաքանչյուրս մեզ համար բացահայտենք։ Այսքանը ինչ որ ուզում եի խոսել այս Երանի մասին եւ եթե թույլ կտաք փորձենք նաեւ անդրադառնալ, եթե կան հարցեր։ Եթե կինը չի աշխատում, ասելով, որ այդպես է գրված եւ Աստված կնոջը չի տվել աշխատելը եւ գումար վաստակելը, արդյոք դա ճիշտ է։ Անկեղծ ասած Աստվածաշնչում որևէ տեղ չկա, որ կինը չպիտի աշխատի եւ գումար չպիտի վաստակի։ Ես առաջին անգամ եմ նման
բան լսում, որովհետև երբեք Աստված կնոջը չի արգելել աշխատել եւ գումար վաստակել։ Ինչպես ընդունենք այս հայոց վիշտը եւ դրանով հանդերձ ապրենք կոտրված սրտով, արդյոք լույս կբացվի։ Գիտեք, ես պատրաստվում եմ առաջիկա 5 շաբթի այս հարցին ավելի մանրամասը անդրադառնալ եւ այս հարցի շուրջ խոսել, անկեղծորեն ցանկանում էի այսօր, բայց քանի որ երանիների շարքը դեռ չէր լրացել եւ արդեն մնացել էր վերջին երանին, մտածեցի, որ գուցե ամփոփենք երանիները եւ հետո կանդրադառնանք նաեւ այս թեմային։ Համառոտ, եթե պատասխանել ունեմ այս հարցին, ավելի շատ ես պիտի հորդորեմ ամենքիս եւ կոչ անեմ յուրաքանչյուրիս չհուսահատվելու։ Այո, յուրաքանչյուրիս համար ցավ է, յուրաքանչյուրիս համար մեծ խնդրի առաջ ենք յուրաքանչյուրս կանգնած, իբրև հայ, իբրև անհատ, իբրև մարդ, բայց մենք խնդիր ունենք պայքարելու։ Եվ ինչքան էլ դժվար լինի, ինչքան էլ դժվար թվա, միևնույն է, մենք պետք է պայքարենք, մենք պետք է մեր հայրենիքը վերադարձնենք եւ ամբողջացնենք։ Հետևաբար լույս կբացվի, թե ոչ, այդ մենք ենք որոշում։ Աստված միշտ պատրաստ է այդ լույսը յուրաքանչյուրիս բաշխելու։ Մնում է այդ լույսը մենք, այդ լույսի տակ ապրենք, այդ լույսով պայքարենք։ Ինչպես սիրել կամ ինչպես սկսել ցույց տալ սերը, երբեմն ամաչում է զգացմունքները ցույց տալուց, բայց չէ որ սերը ոչինչ է առանց գործի։ Գիտեք, եթե դու սիրում ես ինչ-որ մեկին, դու խնդիր չունես այդ սերը ցույց տալու, որովհետև եթե այդ սերը անկեղծ է, այսպես թե այնպես այն գործի է վերածվում եւ գործնականում անպայման դրսեւորվում է։ Հետևաբար այստեղ խնդիրը ոչ այնքան դրված է այսպես թե ինչպես ես ցույց տամ իմ սերը, այլ պարզապես սիրում ես։ Սիրելու համար շատ կարևոր պայման է դիմացինին ընդունել այնպիսին, ինչպիսին դիմացինը կա, եւ եթե նույնիսկ ամաչում ես, ուրեմն պետք է փորձել հասկանալ մի պարզ ճշմարտություն, որ այդ սերը առաջին հերթին ինքդ այդ սիրով նախ դու ինքդ ես հարստանում եւ զորանում։ Եվ եթե այդ սերը անկեղծ է, ուրեմն այդ ամոթը հնարավոր է հաղթահարել։ Այստեղ խոսքը ոչ թե զգացմունքների մասին է, այլ հոգեվիճակի, որտեղ սիրահարվածությունը ուրիշ բան է, սիրելը ուրիշ բան է։ Երբ որ դու սիրահարված ես ինչ-որ մի աղջկա եւ ուզում ես դա ցույց տաս եւ ամաչում ես, դա հասկանալի է, գուցե դա մարդկայնորեն կարելի է հասկանալ եւ որոշակի կոմպլեքսներ են, որոնք պիտի հաղթահարել եւ դրսեւորել այդ սիրահարվածությունը ցույց տալ կամ խոստովանել, որ դու սիրահարված ես։ Իսկ սերը այդ խնդիրը չունի, սերը պարզապես դրսեւորվում է, սերը պահել, թաքցնել հնարավոր չէ։ Պարզապես դա զգացվում է, պարզապես դա արտահայտվում է։ Կարծեք թե այսքանն էին հարցերը։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ամենքիդ մեզ հետևելու համար, խնդրել, հորդորել բոլորիդ, որ եկեք բոլորս աղոթենք մեր երկրի համար, մեր ժողովրդի համար, նահատակ մեր զինվորների, հոգիների խաղաղության համար, վիրավոր մեր զինվորների շութապույտ առողջության համար։ Թող Աստված ամուր ու հաստատուն պահի մեր երկիրը։